Պատերազմի օրերին անընդհատ փորձում էի գնալ, ինչ-որ մի ձևով օգնել, մեքենաներով օգնություն էինք տանում, բերում ենք, ու Լեռնային Ղարաբաղի տարածքում ունեինք այգիներ փոքրիկ, որը շատ սիրով մշակում էինք։ Ճիշտ է, արմատներով ոչ մի կապ չունենք Արցախի հետ։ Այդ հիմա խոսում եք ձեր ընտանիքի մասին։ Չէ, իմ մասին։ Հա, որ ունենք, դուք Հա, ես ունեի այգիներ ու շատ հաճույքով ամառները անցկացնում էինք Ղարաբաղում։ Դրա համար տեղանքը ինձ շատ լավ ծանոթ էր։ Շատ-շատ 15-16 տարեկանից գնում էինք, հանգստանում էինք, մշակում էինք շատ սիրով։ Ու մինչև Աննա Հակոբյանի ջոկատին միանալը, այդ օրերին անընդհատ գնում էինք, գալիս էինք ու միշտ փորձում էի գնալ ջոկատների հետ, նույնիսկ դիմում գրեցի ՊՆ, մերժեցին։ Ես Մասիսում եմ ծնվել, մեծացել ու Մասիսի քաղաքապետը Դավիթ Հակոբյանի հետ ունեմ, Համբարձումյանի հետ, ներողություն, ունեմ շատ լավ հարաբերություններ, խնդրեցի անձամբ, որ Մասիսի ջոկատի հետ միասին գնանք։ Կազմակերպել էինք արդեն, հասել էինք Արարատ զոդ, այնտեղից հետ ուղարկեցին, բա չի կարելի, չունեք ռազմական կրթություն, վայենի գրքույկ եւ այլն։